Աշակ երդների համար մի հատ իսկապես զարմանք էր 24-րդ գլխի 34 խոսք ասում է Տերը իրավ հարություն առավ։ Պատկերացնենք մեռած մարմինը, ասենք գերեզման են դրել ու հանկարծ կանանց պետք է հիշենք էլի։ Հանկարծ կանայք գալիս են ու ասում են Հիսուսը հարություն առը։ Մանավանդ այն ժամանակ կանանց ով էր լսում։ Մի բաներ ասեցին, լավ, հլի մյատ կայնի մենք ետանք, չէ ասմ, աշակերտներն է գնացին, իրավ, Տերը հարություն առը։ Իրանց համար մյատ իսկապես մեծ բան էր սա, ոնց, մերելը հարություն առնի, սա հրաշքը գիտեք, ու հենց ենպես չէր, միջև էդ հրաշներ եղել էր, միջև էդ մերելներ հարություն էին առը, ամեն։ Իսկապես Տերը հարություն տվեց մերելներին, բայց սա մյատ ուրիշ հարության մասին է խոսում։ Մարկոս 16:60 էլ ասում, Տերը անիկա հարություն առավ, և սա այս համարները զուտ առանձնացրել են, որ ինքը իսկապես ինքը մահացավ, թաղվեց, ինքը մահացել է։ Մահը ուրախություն չի, համաձայն եք, մահը ընդհանրապես, երբ որ մահը ասում ենք, հիշում ենք, որ էլ վերջ, սուքի տուն, այսպես մոտիկանում ենք, ցավակցում ենք, տխրությամբ սենց կանգնում ենք, մխիթարելու բան չունենք, որտեղ Տերն է մխիթարողը, բայց էլ հետ դարձի ճանապարհ չկա, չենք ասում, գիտեք ինչ, պինդեղ եք, հեսա հարություն կառնի վաղը, չենք կարա ասենք տես բաներ, այո, մենք քրիստոնյա աշխարհը ուրիշ ձևով է այդ մահը տանում, որտեղ ինչքան էլ սուքը մեծ է, բայց մի հատ մխիթարություն կա, Հիսուսը հարություն է տալու, ամեն, հարություն է տալու նրան, որ առաջի հարությանը բաժին ունի, ովքեր որ Քրիստոսով ննջել են, ինք իրանք հարության իսկապես այդ մխիթարությունը ունեն, որ իրանք հարություն են առնելու, որտև Տերը ասել է, Տերը խոստացել է իրան հետևողներին, ոչ թե կիսատ-պրատ կյանքը ալնելու, այլ լիուլի կյանքը լինելու, ամեն, ինքը թաղվեց, գրքերի ասվածի համաձայն, առաջի Կորինթացի 15-րդ գլխի 4-րդ խոսքը, այն գրքերը, այն հին ուղտի գրքերը, որ Մարկարի անում էին, ասում էին, խոսում էին, ինքը գրքերի ասվածի համաձայն, 15-րդ գլխի, ամբողջ 15-րդ գլխը խոսում է հարության մասին, հարության Քրիստոսի մասին, և այնտեղ իսկապես հրաշալի խոսքերա հանդիմանական նաև, չի ասում, թե մենակ Կորինթացից եկեղեցուն, ասում է, ինչ որ ասում եք, հարությունը եղել պրծել արդեն, ասում է, թե իսկապես Քրիստոս չի մահացե և հարություն չի առել, մեր իսկապես պարապա մեր վազելը, պարապա մեր հավատալելու մենք հավատում, ինքը հարություն առը, ու կիմանանք, թե ինչի համար հարություն առը, ուրեմը 15:4 ասմա, և թաղվեցավ ու հարություն առավ երորդ օրը գրքերի ասվածի համաձայն, համեմատ, ուրեմը ինքը թաղվեցավ և հարություն առավ, ինքը թաղվելա, և աշակերտների համար իսկապես մի հատ զարմանալի մի բան էր, ոնց կարա հարություն առնի, ոնց, մեռելը հարություն առնի, մոռացել էին, թե Հիսուսը ինչ էր ասում իր ապրած կյանքի ընթացքում, որ այսպես բաներ է լինելու, այսենց խաչվելու, իսկապես նահատակվելու եմ, սպանելու են, բայց ես հարություն եմ առնելու, ում համար ու ինչի համար։ Մենք ընդհանրապես միջև ապաշխարությունը, միջև դարձի գալը, մենք ուրախ ենք, որ մենք քրիստոնյա ենք, և մենք ուրախանում ենք հատկապես այս օրերին, օրինակ Զատիկի հիշում ենք, որ պետք է ձու ներկենք, կանաչի ուտենք, վերջապես ձուկը կարևոր մի բան է, վերջապես նման բաները, բայց երբ որ մարդ դարձի եկավ ապաշխարեց, ի՞նչ կարևոր բան եղավ իր կյանքում, մի բան, որ ինքը հասկացավ, որ այն Հիսուսը, այն որ մենք որպես քրիստոնյա խաչ ենք կրում, որպես քրիստոնյա մենք բնականա պետք է Հիսուսին հետևենք, հասկանում ենք մի բան, որ պարապեր ու իսկապես օդ ենք ծեցում, մենք ուղակի սենց գոռում ենք, ասում ենք, որ մենք քրիստոնյա ենք, բայց երբ որ Քրիստոսին հանդիպեցինք, ես հասկացա, որ այս կյանքը, որ պահված էր Քրիստոսի մեջ, ես գտա, պահված էր ուղակի, եթե դու այսօր առաջի անգամ ես եկել կամ մի քանի անգամ գալիս ես ու դու կարիք ունես Քրիստոսին ընդունելու, մի ուշացրա, որտեղ Հիսուս չի հենց այնպես մահացե ու հենց այնպես հարություն առե։ Եփեսացի 1:19-20 կարդում ենք, որ Աստված Հիսուսը Աստծո զորությամբ ինքը հարություն առավ, Աստծո զորությամբ հարություն առավ, և
İmatsi mi ban? İran hetevornerin Աստված խոստացել է որ դուք հարություն պետք է առնեք։ Հայտության գրքի մեջ ասում է երանելի եք, երբ որ առաջի հարությունը բաժին ունեք։ Էսի մի հատ լավ երանությունն է, որտեղ երկրորդ հարության ժամանակ հարությունն առնելու դատվելու համար։ Բայց այն առաջի հարությունը, որ եկեղեցին այսօր այդ ճանապարհի այդ ընթացքի մեջ է, մարդիկ հետևում են ու ձգտում են դրան, որ Տեր, ես ուզում եմ այս սրան բաժին ունենամ, այս սրան մեջ ես բաժին մտնեմ, որտեղ այդ առաջի հարությանը Սուրբ Գիրքը ասում է երանի է տալի, ու այդ առաջի հարության համար ենք մենք ապրում, մենք հետևում ենք իրան ու քայլում ենք այդ ճանապարհով։ Նայեք, մահվան խայթոցը Սուրբ Գիրքը ինչ է ասում։ Այսօր նայեք, մեղքը ինչ դարձավ։ Մեղքը պատճառ էր, որ դու մահանաս։ Մեղքը պատճառ էր, որ դու մեռնես։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլխի 54 խոսքը։ Բայց երբ որ Քրիստոսով դու հարություն առար, այդ մեղքը էլ քեզ չի դատապարտում։ Արդյոք դու կարաս վստա ասես, աչքերդ փակես ու այնտեղ բացես։ Էլի բացելու ես, բայց որտեղ։ Հաստատ բացելու ես, որովհետև սա մի կյանք է, որ Աստված քեզ պարգևել է, որ դու ապրես հավիտյան, ապրես հավիտյան, հարց ազագում, այդ հավիտյան որտեղ կապրես։ Մենք խոսում ենք Քրիստոսի հարության մասին, և Արտավազ եղբայրը հիշացրեց Զատկի այն Եգիպտոսի ժամանակ, երբ որ Զատիկ կատարեցին առաջի անգամ, իսկապես մի հատ մեծ խորհուրդ էր Քրիստոսի մահվան և հարության, Քրիստոսի, ու պատահական չէ, որ հենց այդ օրը Քրիստոսին սպանեցին, խաչեցին, և իսկապես նաև ինքը նորից եմ հիշացնում, ինքը թաղվեց, գերեզման դրվեց, փաստացի ինքը գերեզման դրվեց, ինքը մահացավ։ Ես վերջերս ռադիոյով մի հատ լուր լսեցի, Ֆրանսիայում այդ դեպքն եղել, ծերանոցներից մեկում այդ անձնավորությունը մահանում է, հաստատում են, որ ինքը մեռավ, դնում են անատոմիկ, այդ տեղը, մորգ, ու պարզվում է 3 ժամ հետո ինքը ձեն է լսվում, ու վերջապես հետ է գալու, էլ չեմ անում ինչ էլ է, բայց հետաքրքիր մի հատ բան, ոստիկանները գործ են բացել, որ տեսնեն այդ բժիշկները ոնց են ուշադրություն դարձրել, այդ մեռելը մեռել էր, թե կենդանի էր, հարց է ծակում, այդ մահացած մարդն ով էր, էլ փակագծեր չասեցին, բայց իսկապես էսենց բաներ կյանքում շատ ենք լսում, տեսնում, բայց հավատացյալ մարդիկ պետք է վստա ու լավ իմանան։ Մեր կյանքը պահված է Քրիստոսի մեջ, ու ինքը մահացա, որ այսօր դու ազատ լինես, որ որևէ մի մահից չվախենաս։ Այո, մեղքի մահվան խայթոց այդ մեղքն է, երբ որ Քրիստոս այս հարցերը լուծես, դու ուղղակի պետք է ազատման կաս, ու հանկարծ եթե հասնի ինչ-որ իրավիճակ, որ այդ մահը կարա ինձի տիրի, հավատացյալ ինչի համար է վախենում, որտև ինչ-որ խնդիրներ կա, անհավատություն կա, ինչ-որ դժվարություններ կան, անաշտություններ կա, որ այդ հարցերը չի լուծվի, հասելա մի հատ վիճակ, որ հեսա պետք է գնա Տիրոջ մոտ, ու այդ սրտով ինքը չի կարա գնա Տիրոջ մոտ, Տերը իսկապես պատրաստում է, որպեսզի որևէ մի մեղք, որևէ մի խնդիր չխանգարի Տիրոջը վայելելու, Տիրոջ հետ հավիտյանս հավիտենից մնալու։ Ուրեմն նպատակի մասին եմ ուզում խոսալ, նպատակ հարության, որ մեզ ինքը մահացավ, որ մեզ արդարացնի։ Առաջ, ուրեմն Հռոմեացիների 4-րդ գլխի 25 խոսքը խոսում է հենց հրաշալի մի համար, որ մենք այսօր ինչի մասին, որ խոսալու ենք, սա նոր բաներ չի, որոշների համար նորը կլինի, բայց շատ շատերի համար այստեղ գտնվող կլինի քո համար կրկնություն, որը ապահովություն է քո համար։ Ուրեմն առաջի Հռոմեացիների 4-րդ գլխի 25 խոսքը, որ մեր հանցանքների համար մատնվեցավ և մեզ արդարացնելու համար հարություն առավ։ Ուրեմն Հիսուսը ինչի համար հարություն առավ, որ մեզ արդարացնի, այդ ինչ են կարևոր արդարացնի։ Ես մեղավոր չէ, ես այդ ինչ էիր արել դու, որ արդարացնի, այդ ինչի համար մահացավ։ Հիշում եք, ասում ինքը չհարցրեց, որ կուզես քո համար մահանամ, նայ թույլ կտաս ես քո համար մահանամ, երբ մահացավ, երբ որ դու մեղավոր էիր, երբ որ դու մեղքի մեջ էիր, Աստված իրա որդին ուղարկեց, որպեսզի մենք այսօր նրա իսկապես հավատալով մենք այսօր արդարանանք։ Արդարը հավատքով է ապրում, արդարը հավատքով ապրում, ինչպես, այսօր Քրիստոս հարություն առը, ու որն էր նպատակը,
որ դու այսօր արդարանաս։ Իրան հավատալով ինքը հարություն առավ, որ դու արդար լինես։ Մեղքի վարձը մահա, ու մենք գիտենք, որ միչև չմահանաս, դու չես արդարանա։ Բայց Հիսուսը եկավ, որպեսզի դու այսօր չմեռնես, որովհետև եթե մեռնես, էլ հետ չես գա։ Նրան հավատալով դու այսօր արդարանում ես։ Նրան հավատալով դու այսօր ես եւ դու կյանք չենք ունենում, մենակ լիուլի կյանք ենք ունենում։ Ամեն։ Տերը չի ասը, այ որ ինձ հավատաս, կյանք ունենաս, ոչինչ։ Բայց ավելի կյանք ես ունենալու։ Լիուլի կյանք ես ունենալու։ Ինչի շնորհիվ, որտեվ ինքը Աստված է, ինքը մարդ չի։ Ինքը Աստվածային մի գործ արեց, որ որևէ մի երկրում մեկը չէր գտնվի, թե ասես մի բարի բան աներ։ Մենք կարանք մեր երեխաների համար շատ բաներ անել, շատ մեծ բաներ, անգամ ծնողները նեղ իրանց անձը տվել են երեխու համար, բայց ուրիշի համար կանես։ Դժվար թե անենք։ Շատ իսկապես պատմություններ լսել ենք, որ երեխայի պատճառով իրան լավ փաթաթելա, իրան վերևից գցելա, զուտ երեխեն որ փրկվի։ Տունը վառվելուց այլ այդպեսի պատմություններ եղել կան։ Ինքը մահացել է, բայց այդ երեխեն սաղ մնացել։ Նայեք, մենք սենց պատմությունները կլսենք, շատ լավ է, բայց ում համար, իր երեխայի։ Աստված ինչ արեց, իմ համար ինչ արեց, եւ քո համար ինչ արեց։ Եվ Տերը, որ մի բան խոստանում է, ինքը կատարում է։ Ամեն։ Եվ դու այսօր, երբ որ կանգնում ես Տիրոջ առած արդարացված, ինքը տեսնում է քեզի արդարացված, ոչ թե քո բարի գործերի համար, լավ բաների համար, այ դու լավ դիրքով կանգնած ես դե, մեջքան չկանգնես անգամ։ Մի քիչ ձախ, լավ է, նորմալ է։ Այ հիմա Աստված կլսի քեզի։ Այ որ արևին կանգնես, օրինակ սովորությունը կան տես մարդիկ սովորություն, արևի սենց կանգնենք արևի մոտ, ու սկսենք աղոթելը, դեմ դիմաց արևին, հանգարց մեզքանց չկանգնենք, լավ չի լինի դա։ Այդ սովորություններով չի, որ պետք է մենք աղոթենք, և այդ սովորություններով չի, որ մենք պետք է Տիրոջը մոտիկանանք։ Քրիստոնյա ժողովուրդ, իսկապես պետք է մենք իմանանք մի բան, ինքը մահացավ ու հարություն առավ, որ դու արդար լինես։ Ամեն։ Որն արդյունքը հարության։ Աշխարհը տոնում է հարության մասին, հարության այսօր շատ կլսենք, անգամ հերոստացույցով իսկապես լավ բաներ են սրանք։ Լսում ենք կինոներ, պատմություններ, քարոզներ, ձվի խորհուրդներ ներկայացնում, սենց լավ խորհուրդներ կան, վերջապես լավ բաներ, բայց մեկը չի ասում։ Ես վերջերս շատ եմ սրա մասին ասել, բայց մեկը չի կանգնում ասում, ինքնասպանները դժոխք են գնում, հարության մասին են խոսում։ Համարյա օրը մեջ մարդ է սպանվում, ինքը իրան իր անձին ձեռ է բարձրացնում։ Ոչ մեկ չի ասում սրա մասին անանգ ստանալ, դե քրիստոնյա աշխարհ ենք, մենք այսօր քրիստոնյա աշխարհ ենք, բայց պետք է ճշմարտությունը ավելին իմանանք, որ այն ծանր կրիտիկական վիճակների մեջ Տերը կարա ինձ մխիթարի, Տերը կարա ինձ առաջնորդ լինի, որտեղ ինքը մեռած չի։ Ամեն։ Հիսուսը չի մեռը։ Կներեք, բարս ուղեմ, Հիսուս մեռել է, բայց հարություն առը, ինքը կենթանի է, ինքը հարություն առը, ինքը փաստացին մեռավ, որպես ինքը ավելի արդարացնի քեզի, որ որևէ մի պահանջ, որևէ մեկը չմեղադրի, ասի, դու ստե կիսատ բան արեցիր, ամեն բան կատարվեցավ, ոչ մի կիսատ բան չթողեց, ամեն բան կատարվեց, ու դա չի նշանակում, որ դու այսօր մի քիչ թերությունով Աստված արեմ, Տերը ամեն բան արե, որպեսզի այսօր դու արդարանաս իրան հավատալով։ Արդյունքը հավատացյալները նրա այդ հարություն պիտի առնեն, գիտենք, թաղվելով անոր հետ մկրտությունով, որով նաև անոր հետ հարություն առինք, Աստծո զորությանը հավատալով, որ անիկա մեռելներին հարուցանեց։ Հավատացյալները ինչ պետք անեն։ Հավատալով իր արած գործին, արդյունքը հենց սա պետք է լինի, ու սա մենք տեսնում ենք մեր կյանքում։ Հարություն առած Քրիստոս դեռ պետք է հարություն առնի։ Ես ասեմ, իսկապես մի հատ հրաշալի սրանք խորհուրդներ են ու դասեր են։ Ինչպես Հիսուսը ծնվեց գոմի մեզ ու միջև խաչելություն, փորձություններով, դժվարություններով, օրտություններով, հրաշներով, լավ բաներով եւ վատ բաներով ինքը անցավ այդ ճանապարհները, հավատացյալի կյանքը նման է այսպես մի կյանքի։ Ինքը ծնվում է, դժվարություններ կա, հաղթարում է այդ բոլոր հարցերը, բոլոր դժվարությունները, եւ գալիս է մի հատ իրավիճակ, որ ինքը պետք է խաչը վերցնի ու գնա Հիսուսի հետևից, անձ ուրանա, ոչ մեկին չնայելով, նայ Տիրոջը։ Այսրանք
Մեկի կյանքում չասենք թե որ 33 տարի պետք է անցնի։ Մեկի կյանքում կարող է մի տարի մի տարվա մեջ լինի, մեկի կյանքում 20 տարվա մեջ, բայց մի բան, որ այդ ճանապարհի մեջ ինքը պետք է անցնի այդ ճանապարհը։ Ու հասնելով Գողգոթա հասկանա մի բան. Առանց Աստծո ես ոչինչ չեմ։ Երբ որ ինքը Քրիստոսով մկրտվում է, Քրիստոսով իսկապես, այո, այն խորհուրդն է, մկրտությունն այդ մահվան խորհուրդն է, դու հասկանում ես մի բան, որ առանց Աստծո ես ոչինչ չեմ։ Դա կարա լինի վարկյաններ, դա կարա լինի րոպեներ, բայց մի բան հաստատ իմացի։ Քրիստոսին հավատալով դու այսօր հավիտենական կյանք ունես։ Արդյունքը նա է, որ դու այսօր հարություն ես առել իր հետ։ Ինչի համար ես հարություն առել։ Ոչ թե բանը մահանանք պրծնենք, այ դու վերևում լավ կլինես, ամեն բան լավ կլինի, ամեն ինչ կունենաս։ Սա ուրիշ խապկանք է։ Ինքը ասել է, ստեղ եմ քեզ օրհնելու նաև։ Ինքը ասել է, որ ստեղ ես քո հետ հաղորդակցություն եմ ունենալու։ Ընդ է չէ, ստեղ եմ ունենալու։ Դուրը բացողի հետ ասում է, ընթրիք եմ անելու։ Ընթրիք եմ անելու, բացողն էլ իմ հետ ընթրիք անելու։ Այս հաղորդակցությունը Աստված չի ասում, այ որ գգաս իմ մոտ, դու գիտես ինչ։ Ես չգիտեմ ինչ կանեմ քեզի։ Աստված ստեղ է խոստացել։ Ու այդ հարություն առած Քրիստոս, հարություն, որ առել է, քեզ հարություն է տվել։ Հարություն է տվել, որ դու մեղքերի մեջ չապրես։ Հարություն է տվել, որ դու դուրս գաս աշխարի բոլոր պիղծ բաներից։ Դուրս գաս ուղակի։ Մենք կարանք այսօր ուրախալի բաներ շատ ասել, որտեվ Հիսուսը հարություն առը, ու մենք լիք ուրախանալու տեղ ունենք։ Ու ինչի համար հարություն առը, որ դու այսօր մեղքերիդ մեջ չմնաս, դու այսօր ազատ լինես։ Ազատ ինչից? Կապանքներից։ Չասենք մենակ մեղքերին է, մենակ մեղքի համար, բայց Հիսուսի թափած արյան շնորհիվ դու այսօր հաղորդակցություն ունես Աստծո հետ։ Ամեն։ Ժամանակին մենք թշնամի ենք, բայց այսօր Քրիստոսի արած գործով մենք այսօր բարեկամներ ենք, հարազատներ ենք։ Ամեն։ Այդպես է, թե չէ։ Հələ հիշիդ էս, օրինակ, աշխարհի ժամանակ ինչ, ասենք, մուր պահած մարդ էր, ու հանկարծ եկեղեցում այդ ու մետ, որ կրված էր, ասենց, եկեղեցում տեսնում ես իրան։ Ինչ ես անում։ Աստծո հրաշքը գիտեք ինչ մեծ հրաշք է, որ այն, չգիտենք ինչ բառ ասենք, գազան ասենք, ինչ ասենք, առանց Աստծո մարդ իսկապես վտանգավոր է, բայց հենց որ Աստծուն է հանդիպում, դառնում է գար, ու երբ որ Աստված իր կյանքը փոխում է, ու փոխելու պատճառներից մեկն է, 2000 տարի առաջ Հիսուսը մեռել, այս ինչ հեքիաթներ եք պատմում, չէ՞։ Շատ եղել ասել են։ Այս 2000 տարի է մեռել, օրինակ այսօր որ ասենք լավ տոնում ենք, չէ՞։ Եթե ասենք Հիսուս քո համար մահացել է, լավ էլի։ Ձուն ներկել ես։ Դու էդի ասա, ձուկ այն երեկանես ձուկ առա, ասենց Հիսուս մահացել է քո համար, ասում եմ։ Այդ լավ էլի, կատակ ես անում։ 2000 տարի առաջ։ Բայց պատկերացնում ես, երբ որ դու հավատքի քայլ ես անում, մեկ ես գում ես քո կյանքում ինչ-որ փոփոխություն ալնում։ Մի րոպե, ինքը ասեց, ինչ որ խնդրեք, կառնեք։ Հələ մի հատ խնդիր կա, մի հատ պետք է խնդրեմ, տենամ կառնեմ թե չէ։ Խնդրում ա առնում ա։ Յո, ես կարող ա Հիսուս հարություն առը։ Ու իր կյանքում սկսում ա այս փոփոխությունը, որտեվ Հիսուսը հարություն առը, ու ինքը չի առը ուրիշների համար, առել ա նաև հենց քո համար, որ դու այսօր քո հոգսերը ասես բռնած չնստես, քո խնդիրները բռնած չնստես, վաղ էսա տենամ ինչ եմ անելու, կամ էլ այսօր պետք է այդամ այդ հարցը լուծեմ։ Եթե լավ բան ես որոշի անես, գնա այդ հարցը լուծի։ Բայց իմ ասի մի բան, Հիսուսը հարություն առը իմ ու քու համար, որ այսօր ես ազատ լինեմ պաշտելու իրան։ Ինքը հարության պահանջը, ուրեմն նպատակը, որ դու արդարացվես ու արդարենք մենք, արդյունքը, որ նրա այդ հարություն պետք է առնենք, եւ երբ որ մեկը այդ հույսով ինքը ապրում է, հավատա այդ հույսը իրան տանում է դեպի երկնային Երուսաղեմ, տանում է դեպի Տիրոջը, ու ամեն հարցի մեջ, Տեր, այս հարցում, որ դու լիներ իշկաներ, Տեր, այս հարցը սենց եկավ, սենց մի բան ասեց, ես ինչ անեմ, Տեր, ու փորձի ամեն անգամ Տիրոջը հարցնես, երեխայի նման հարցեր ա տալի երեխան, չէ, երեխայի նման այսպես հարցեր դուր,
Պատասխան մի ասա, ես ամեն ինչ գիտեմ։ Տեր, ես քո կարիք ունեմ։ Ես գիտեմ, ես ճանապարհը սենց է, ես գիտեմ, ես ձևը սենց է, բայց մի բան, ես ուզում եմ, որ դու ես հարցի մեջ 10 իմաստություն։ Չգիտեմ ոնց կլինի, բայց մի բան գիտեմ վստա, որ դու առաջնորդ ես իմ։ Ու ես հանձնում եմ քեզի։ Ինքը բարեխոսն է մեր։ Ամեն։ Ինչի համար է բարեխոսում։ Զանգում ենք մի հատ ծանոթի, ասում ենք, գիտես, վերջը երեխեն պետք է գաստե, նա եթե կարաս մի քիչ մերկու բան ասա, վերջը մերկու բանը թղթի վրա գրի, վերջը ինձ բաբշե ազատվի, բաբշե ինձ պրծնենք ինձ։ Մենք բարեխոսում ենք մեր բարեկամի մոտ։ Ինչի համար ենք բարեխոսում։ Տերը ինչի համար է բարեխոսում քո համար։ Եթե ուզում ես հիմա պատասխանին ես սպասում, դու տիրոջ ասա, Տեր, ուրեմն դրա համար, որ դու ինձ պահեցիր, դու բարեխոսում էիր։ Տեր, այն խնդիրը, այն դժվարությունը, որ եկավ իմ առաջ, դու էր բարեխոսը։ Տեր ամեն անգամ իսկապես հոր մոտ բարեխոսում է։ Տեր ամեն անգամ մեր համար, բոլորիս, չասեմ քո համար, մեր, ասենք ձեր համար, իմ համար, քո համար, ինքը բարեխոսում է։ Ու սպասում է, որ դու պետք է ամբողջությամբ իրան նվիրվես։ Ամեն։ Հիսուս իմ համար հարություն է սարը։ Ես ի՞նչ լավ բան ես արել իմ համար։ Ես չեմ ասում նորություններ, ես ասում եմ, որպեսզի մենք այսօր մեր միտքը ստեղ լինի։ Ու թույլ տուր, որպեսզի այդ քո հարությունն առած Քրիստոս մտնի քո կյանք։ Ամեն։ Նվիրված կյանք, Ռոմեացիների 6-րդ գլուխ 4-րդ խոսքը։ Նրա հետ թաղվեցինք մկրտության մահով, կներեք, անոր հետ թաղվեցանք մկրտությունով մահվան համար, որպեսզի ինչպես Քրիստոս հոր փառքով հարություն առավ մեռելներեն, այնպես էլ մենք կյանքի նորոգությանը մեջ պտտենք։ Այնպես էլ մենք կյանքի նորոգության մեջ պտտենք։ Տերը, երբ որ մի բան ասում է, ինքը տալիս է զորություն, կարողություն եւ նաեւ քաջություն։ Տալիս է, չէ՞։ Չասենք, որ Տեր, ես չեմ կարա, ես մարդ եմ ախր, ես չեմ դիմանում, միանգամուս ինձ արտահայտվում եմ։ Վստա տիրոջ ինչքան մոտիկանաս, տիրոջ ինչքան նվիրվես, դու կտեսնես, որ Աստված քեզ տալիս է զորություն, տալիս է կարողություն։ Բավական է ուղղակի նվիրում, ու Աստված ամեն բանա տալու հավատացողին, նվիրողին։ Այսպես էլ դուք ձեր անձերը մեղքին մեռած ծեպեցեք, բայց Աստված Աստուն կենթանի մեր տիրոջ Քրիստոս Հիսուսին ձեռովը։ Մեր անձերը մեղքին մեռած ծեպենք։ Ինչպես մեռած ծեպենք։ Վեցի վեց ասում է, այս իմանանք, որ մեր հին մարդը նրա հետ խաչվեցա, որ մեղավոր մարմինը փչանա, որպեսզի սրանից հետո մեղքին չծառայենք։ Ամեն։ Եվ համարներ նմանատիպ շատ կա։ Ինչ անեմ, Տեր։ Ինչ ա մեզ, ինչ ա մնում ինձ անելու։ Երբ որ դու մեկին վստահում ես, մեկին ապավինում ես, ասես ապավինում չհասկանանք Աստուն մենակ։ Ինչ որ մեկին վստահում ես, ապավինում ես, վստահություն կա, ասում ես ախպեր, ինքը չի խափի։ Ու չի խափում, որովհետև ճանաչում ես իրան, որովհետև վերջապես, որովհետև ինքը հավատացյալ է։ Լավ բան է։ Բայց չափից ավելի վստահել պետք չի մարդուն։ Ուրեմն, երբ որ դու մեկին վստահում ես, իրան ճանաչում ես, չէ՞, վստահում ես։ Ուրեմն, երբ որ մենք տիրոջը ճանաչում ենք, իրան նաև կարող ենք վստահ ամեն հարցի մեջ վստահություն տալ։ Տեր, ես քեզ վստահում եմ։ Տեր, ես գիտեմ, որ դու ամենակարող ես։ Ես գիտեմ դա, որտեղ ես իմ կյանքում տեսել եմ։ Ու ես չեմ ուզում ծառայեմ մեղքին, որ ժամանակին 13:6-13-ում նաև ասում է, ձեր անձերը կենթանի զոհուն ծայեք։ Ժամանակին մենք ծառայում ենք աշխարհին, այսօր Աստված ուզում է, որ դու ծառայես Տիրոջը, քո անձովդ նաև։ Ամեն։ Մենք անձին ճնշում ենք, թե դաստիարակում ենք։ Նայած ով ոնց է անում, չէ՞։ Որնա խելոք մնա։ Էլ չէլ չդատես։ Հա։ Նայ, զգուշերի, հանգար չդատես։ Հա, հա։ Լավ է։ Դες տարապում ենք մենք։ Օրինակ մեկը հենց արաղը տենում է, ի՞նչ ալնում։ Հիսուսի անունով, սենց։ Հա, դենց ենք անում։ Եթե տենց ես անում, այսօր ապաշխարելու կարիք ունես։ Եթե պապիրոզը տենում ենք, ասում ենք, վայ, հեռու գնա, հեռու գնա։ Հիսուս, ես ի՞նչ փորձություններ էր։ Տերը տես բան չի անում, գիտես։ Հանգիստ, արաղի շիշը տենում ես, հանգիստ անցի։ Շիշ է իր համար։ Ես ինչի համար, մի քիչ կարանք դերասանություն էլ անենք, ես այդքան դերասանություն չեմ կարում։
Բայց սա ինչի համար է մասնում, որտեվ մեկ-մեկ ասում են Հիսուսյանով հերու գնա, Հիսուսյանով հերու գնա։ Այդ չի է դա։ Չի գնա։ Այդտեղ չի գնում Հիսուսի անունով։ Երբ որ քո սրտի մեջ այդ հարցն է լուծվում, հանգիստ գնում ա։ Բան չասեցի ինքը գնաց։ Ոչ մի ցանկություն չկա ծխելու։ Ցանկություն չկա խմելու էլ։ Այս դատն ու բամբասանքն էլ գնաց։ Ինչի համար, որտեվ նվիրվեցիր, որտեվ հանձնվում ես իրան, որտեվ ինքը կազմակերպության առաջնորդ չի, ինքը Աստված է։ Ամեն։ Ինքը Աստված է, ժողովուրդ ջան, ու ինքը հարություն առ է։ Մեկ-մեկ ասում ենք, Հիսուս այստեղ ներկայա։ Լոզում չի, դուք գիտեք։ Ձա Աստծո խոսքը ասում։ Եվ առանց Աստծո խոսքի դժվար թե կարանանք ինչ-որ մի բաներ ասել։ Աստծո խոսքը ասում է, ինքը ներկայ է այստեղ, որտեվ հավաքվել ենք իր անունի համար։ Եվ միաբանություն կա, ու Աստված է մեզ գործ անում։ Ինքը հարություն առ է, ու քո համար հարություն առ է, իմ համար հարություն առ է, որ դու այսօր չծառայես մեղքին, չծառայես մարմնին, հապա Տիրոջը ծառայենք։ Մենք ինչքան բաներ կարանք, օրինակ, հիշացնենք, ասենք, բայց ես ուզում եմ Հիսուսի ոտքից մի քանի խոսքեր հիշացնել։ Հովանու 17-րդ գլխի մեջ ինքը աղոթել է իմ համար և նաև քո համար։ Ես ալ աշխարի մեջ չեմ, բայց անոնք աշխարի մեջ են։ Ես քեզ կգամ, ով Սուրբ Հայր, քո անունովդ պահե նրանց, որ դու ինձի տվեցիր, որպեսզի մեկ լինեն, ինչպես մենք մեկ ենք։ Ժորժան, լսում ենք։ Ինքը աղոթել է քո համար, իմ համար աղոթք արե։ 16-19 խոսքերը ասում է, անոնք աշխարհին չեն, ինչպես ես ալ աշխարհին չեմ։ Եվ 19, անոնց համար ես իմ անձս կսրբացնեմ, որպեսզի իրենք ալ ճշմարտությունով սրբանան։ 17-ի մեջ ասում է, սրբե նրանց քո ճշմարտությունով, քո խոսքը ճշմարտություն է։ Հիսուս աղոթել է քո համար, իմ համար, որպեսզի այսօր դու իսկապես Տիրոջ ձեռքերի մեջ լինես, Տիրոջ պահպանությունը լինի։ Ինքը չի ուզում, որպեսզի մենք այսօր աշխարհի մեջ աշխարհը վայելենք։ Ով որ աշխարհն է սիրում, հորը չի սիրում։ Ամեն։ Նոր բաներ չեմ ասում, բայց զուտ ուղղակի հիշեցում ասեմ։ Հիսուս հարություն առ է, որպեսզի այսօր դու աշխարհի մեջ պատմես իր մասին։ Դու աշխարհի լույսն ես, ու այդ լույսը տարածողը դու ես։ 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 Պարզվում է, այո, դու։ Հիսուս ասեց, ես եմ աշխարհի լույսը, բայց մի հայտնի ու հրաշալի համար ասում, դուք եք աշխարհի լույսը։ Այո, այսպես կարանք կապելով գնանք ասենք, որ առանց իրա ոչինչ ենք։ Եվ երբ որ դու Տիրոջն ես ընդունում, այդ լույսը քո մեջ ա։ Եվ այդ լույսը մի թույլ տուր, որ խավարի։ Այդ լույսը, որ խավարեց, դու ոչ մի բան չես կարանես։ Որտեվ Պողոսի էդի բլավ, Պողոսին էր էդի, վայ, Պողոսի համար էր այդ համարները, որ ասում ա, դու խավարեն դեպի լույսի տեղափոխես, սատանա իշխանությունից դեպի Աստծո թակավություն։ Էդի Պողոսին է վերաբերվում, էդի մեր համար չի։ Չէ։ Ուրեմն ես կարամ ինչ-որ մեկին խավարի իշխանությունից տեղափոխեմ դեպի լույս, դու կարաս անես, ինչով։ Հարություն առած Քրիստոսով, որ ինքը կյանք ա խոստացել ինձ ու քեզ։ Ամեն։ Ինձ ա խոստացել, ուրեմն։ Ինքը հարություն առ է իմ համար, քո մեղքերի համար, իմ մեղքի համար, ինքը հարություն առավ, արդարացավ, արդարացրեց ինքը, ու ես այսօր ազատ կարողանում եմ համարձակ մոտիկանալ։ Մեղքից պետք չվախենաս, դու ազատ ես այդ ամեն ինչից, որտեվ Քրիստոս այդ բոլոր հարցերը լուծել ա։ Այո, նեղվածություն, խնդիրներ, դժվարություններ լինում ա մեր կյանքում։ Չկա մեկը, որ ասի, թե իմ կյանքում չկա դες բաներ։ Իմ կյանքում կա։ Բայց ի՞նչ ենք անում։ Տեր, ես նեղված եմ, բայց այս հարցը քեզ եմ տալի, Տեր։ Ինքը հարություն առ է։ Ամեն։ Կողոսացիս 3-րդ գլուխ առաջի խոսքից եմ կարդում։ Արդ եթե Քրիստոսի հետ հարություն առանք, առել ենք հարություն Քրիստոսի հետ։ Ամեն։ Ուրեմն վերին բաները փնտրեցեք։ Վայ, բայսի ոնց մտածեմ, բայս մեկը ու լիքը սենց հարցեր կան, բայս ես ոնց բա, ինչ անեմ բա։ Որ Քրիստոսը նստա, Քրիստոս կնստի Աստծո աշկոմը, վերին բաների վրա մտածեցեք, ոչ թե այս երկրի վրայինները։ Վասեզի դուք մեռակ ու ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Կամացացնեմ մի քիչ։
Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այն ատեն դուք հալանոր հետ փառքով պիտի հայտնվեք։ Պարզվում է մեր կյանքը որտեղ է պահված։ Հանկարծ չասեք նոր իմացանք, մենք գիտենք։ Չէ՞։ Մենք գիտենք։ Ովքեր առաջի անգամ իմացան, մի հատ էլ այդ համարը կարդամ։ Վասնզի դուք մեռաք ու ձեր կյանքը պահված է Աստծո քով Քրիստոսի հետ։ Ու երբ որ մեր կյանքը հայտնվի, այսպես կլացենք, չէ՞։ Այո, լաց ուրախության կլինի, որտև ես սպասել եմ այդ օրվանը։ Ո՞նց ենք պատրաստվում արտասահման գնալու, երկրից դուրս գնալու։ Ինչ ենք անում։ Եթե մի շաբաթով ենք պատրաստվում, քիչ ենք, այնպես մի շաբաթով պետք է բացակային, քիչ ենք պատրաստվում։ Բայց եթե դու գնալու ես ու հետ գալու ճանապարհը ես չգիտեմ երբ կլինի, ո՞նց ենք պատրաստվում։ Կայնի, ում չեմ զանգի, ես մեկը, եմ մեկը, կայնի, ահաստե պտի գնամ, չզանգեմ, ես մեկին պտի եթամ հատուկ նվեր տամ, ես մեկին պտի չգիտեմ ինչ անեմ, ես մեկին սենց պտի անեմ։ Գործ ա, գիտեք, անում ենք, սա աշխատանք ա։ Ինչի մասին պետք ա մտածեմ ես։ Եթե Քրիստոսի հետ հարություն առար, ուրեմն վերին բաները փնտրիր, և Քրիստոսի, որ Քրիստոսը նստել Աստծո աշկողմը, և վերին բաների վրա մտածիր, ոչ թե մենակ փնտրիր, նաև մտածիր, փնտրելը լավ ա, մտածիր դրա մասին, որտև այդ ամեն ինչ այդ մտածելուց ա գալի, այդ ամեն ինչ այդ մտքից ա գալի, որ Տեր, իմ սիրտը պատրաստի քեզ փնտրելու, քեզ նվիրվելու, անզուրած ձևով։ Աստված չի ուզում, որ մենք ուղղակի իմանանք, որ Քրիստոս հարություն առե, մահացել ա ու հարություն առե ինձ արդարացնելու համար, իմ մեղքերի համար, շատ լավ ա, այսինքն։ Բայց դա բավական չի, ինքը պահանջ ունի, որ դու պետք է ապրես իր հետ, որ դու պետք է քայլես իր հետ, որ եթե մենք այսօր այսքան բաները լավ գիտենք, ինչ ենք անելու մենք։ Ուրեմն առաջի նորից կարդամ Կողոսացից 10 առաջի գլխի 10-11 խոսքերը, որպեսզի դուք տիրոջ արժանի կերպով քայլեք և ամեն բանի մեջ զինք հաճեսնեք, բարի գործերով պտղաբեր ու աճիկ Աստծո գիտությունովը, իր փառավոր զորության համեմատ բոլոր ուժով զորացած, համբերություն ու երկայնամության համար ուրախացած։ Եվ 12-րդ գլխի 6-7 խոսքերը, ուստի ինչպես ընդունեցիք Քրիստոս Հիսուսին Տերը, այնպես քայլենք, արմատ կապած, անոր վրա շինված ու հավատքի մեջ հաստատված, ինչպես սովորեցինք ու անոր մեջ աճեցեք գոյությունով։ Աճեցեք գոյությունով։ Մենք ինչքան, իսկապես ինչքան մենք այսօր շարունակենք այս համարները կարդալ, կտեսնենք, որ այս հորդորները շատ ա թղթերի մեջ հիշացնում։ Աճել ու ապրել, իրան արժանի կերպով քայլել, հաճեցնել Աստծուն, որտեղ առանց դրա իսկապես դու դժվար թե կարողանաս Աստծո առջև կանգնես։ Ինչպես կարանք հաճեցնենք Աստծուն։ Այո, առանց հավատի դժվար թե մի բան անես։ Մենք քայլում ենք հավատքով, ապրում ենք հավատքով, առաջնորդվում ենք հավատքով, և մեր առաջնորդը ինքը հարություն առը, ու ինքը ասել ա մի բան, հետևիր ինձի, քո հոգը չի ով ինչ կանի, դու ինձի հետևի, ու ինչքան դու նայես տիրոջը, դու այնքան կտեսնես, որ պտուղներդ, լավ պտուղներդ ավելի ա շատանում, որովհետև կյանքի աղբյուրը քո մեջ ա։ Ամեն։ Դու մտածում ես, որ քո մեջից կյանք դուրս կգա։ Թույլ տուր, որ այդ կյանքը ավելի տիրի քո վրա, քո անդամների վրա, քո բերանիդ վրա, քո աչքերիդ վրա, քո ականջներիդ վրա, թույլ տուր, որ այդ կյանքը տիրի ամբողջությամբ։ Երբ որ դու բերանով վատ բաներ ես ասում, բերանով, հետի բերանն ասում, դու սկսի մտածել քո սրտի վրա, ինչի ասում սա Տեր, օրինակ ինչի, չէ որ ես ասում եմ դու իմ անձի Տերն ես, չէ որ ես ասում եմ այս անձը քեզ ա պատկանում Տեր, ինչ որ ասես կանեմ Տեր ջան, ինչ ասես կանեմ, ասում ա դե գնա էսի արա, բայց իրան, հա ասում ա գնա իրան, մի 1000 դրամ գումար տուր, 1000 դրամը քեզ չի, 5000 տուր, 1000 ասում քեզ, 1000-ը չես կարում տաս, 5000-ը կտաս։ Արժանի կերպով քայլել, իրան հաճելի ձևով ապրել, ու ինչքան դու հետևում ես իրան, Տեր այնքան ճանապարհներ ա բացում քեզ, Տեր հավատքի քայլը գիտեք որն ա, հլը ոչ մի բան չկա, բայց դու հավատքով քայլ ես անում, հենց անում ես, նոր դա լինում ա, հավատքի քայլը սա ա,
Հավատքի քայլա որ Տեր, ես խնդրում եմ քեզանից օրդություն, բայց հլ օրդություն չկա։ Խնդրում ես, օրդությունը գալիս է։ Չես խնդրում, չի գալիս։ Երբ որ դու սկսում ես կենթանի ձևով իրան երկրպագել, իրան պաշտել, Աստված յուրահատուկ ձևով ասում, այդ նման հավատացյալ մարդկանց օրդնել։ Ու միջև էլ ասում են, «Այ, այսքան տարի քայլում էի, լավ էր, բայց ոնց որ Ոնց որ այն օրվա աղոթքը, ինչ իմ կյանքում ինչ-որ մի բան արել է, որտեղ լուրջ մոտիկացել ենք։ Որտեղ լուրջ ես մոտիկացել Աստծուն, Աստված է լուրջ լուրջ ձևով իսկապես օրհնել է քեզի։ Երկրորդ Կորինթացից 5-րդ գլուխ 15-17 խոսքերը։ Նա ամենի համար մեռավ, որպեսզի կենթանի յեղողները, յեղողներն ալ միայն իրենց անձերի համար կենթանի չլինեն, հապա անոր, որ իրենց համար մեռավ ու հարություն առավ։ Ուստի ասկի հետո մենք մեկ մարմնով չենք ճանաչում, թե ճանչնար, թե եվ Քրիստոս մարմնով ճանչցանք, բայց հիմա այնպես չենք ճանաչում։ Ուրեմն, եթե մեկը Քրիստոսի մեջ է, անիկան նոր ստեղծված է, հիներն անցան ու ամեն բան նոր եղավ։ Չի ասում, այն վաղ չենք ճանաչում, ավելին ճանաչես հիմա, ավելին հասկանաս իրան։ 15-ի մեջ մի թարգմանություն կա, որ ասում է, նա ամենի համար մեռավ, որպեսզի կենթանի յեղողներն ալ այլևս իրենց անձերի համար կենթանի չլինեն։ Մենք մեր անձերի համար շատ ենք տարապում, չարչարվում, աշխատում, բայց մի բան, դու պետք է ապրես Քրիստոսի համար։ Ամեն։ Քրիստոսի համար ապրել, ապրել իր հետ, քայլել իր հետ, առաջնորդվել իրանով, ամեն հարցի մեջ դնել քո ճանապարհների առաջիցը, Տեր, դու իմ բոլոր ճանապարհների առաջիցը գնա։ Մենք հարություն առած Քրիստոսի մասին ու հիշի մի բան, ինքը հարություն առ է ու հարություն չի առ է, որ դու այսօր մենակ մաղթանք ասես, հարություն առ է, որ դու այսօր պտուղ տաս նաև իր համար, ապրես իր համար, իսկապես շնչես իր համար։ Չասեմ, թե սենց ծայրեղ վիճակ մեջ շնչում ենք, ուրեմն Քրիստոսի համար է, չէ, դու որ շնչում ես, արտաշնչում ես, դա Տերն է անողը, այսօր մարդիկ կան չեն կարում շնչեն։ Շնորհակալություն հայտնի, այն ինչ որ դու այսօր ունես, այն ինչի համար որ դու ապրում ես, այն ինչ որ դու այսօր քո ձեռքերում ունես, բարիս բունի մաստով չեմ ասում, դու ապրում ես, նորմալ է, կյանքը ուրախացի դրա համար, երբ որ ասում եմ մարդիկ բողոքել, պատկերացնում ես միշտ բողոքես, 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 ո՞ւմ համար ես բողոքում, ո՞ւմ ես տրտնջում, տիրոջը, չէ որ դու տիրոջն ես պատկանում, ամեն, տիրոջը պատկանող մարդը չպետք է բողոքի։ Գտնված այդ վիճակի մեջ 100 դրամ ունես, 1000 դրամ ունես, Տեր, ես շնորհակալ եմ, որ դու ինձ իսկապես էսի, սա քոննա, Տեր, դու ես տվե ինձի։ Ես շարունակեմ խոսքը։ Փիլիպեցիս 3-րդ գլուխ 9-րդ խոսքը։ Ու իր մեջ գտնվին ոչ թե իմ արդարությունս ունենամ, որ օրենքից է, հապա Քրիստոսի հավատքով եղած արդարությունը, որ Աստուծո մեծ հավատքով, որպեսզի ճանաչեմ նրան եւ անոր հարության զորությունը, ու անոր չարչարանքներին հաղորդ լինեմ, անոր մահվան կերպարանք առնելով, որպեսզի մեռելների հարությանը հասնեմ։ Ոչ թե ես արդեն առել եմ, կամ թե արդեն կատարել եղել եմ, հապա ետևի ընկած եմ ու կբռնեմ մրցանակը, որ համար ալ բռնվեցա Քրիստոս Հիսուսեն։ Եղբայրներ, ես չեմ սեպում, թե բռնել եմ, բայց հիշեցնում եմ, թե ետևի եղածները մոռացել եմ և առաջի եղածներին կդիմեմ, նպատակ դիտելով դեպի Քրիստոս Հիսուսի եղած Աստծո վերին կոչումի մրցանակին վազեմ։ Սա իսկապես մի հատ հաղթական քրիստոնյայի կյանք է, որ եթե երրորդ գլուխը կարդանք, կտեսնենք, որ Պողոս Առաքյալը հիշացնում է իր կարգավիճակը, որ ինքը փարիսեցի էր, որ ինքը այսինքն նվիրված մարդ էր, հրեա ազգի մեջ, վերջապես ինքը ամեն փաստաթղթերն ուներ, որ ինքը լավ խոսար, բայց ասում է, ամեն բան աղբ համարեցի Քրիստոս շահեմ, որպեսզի կարողանամ, տեսեք ինչ է ասում, հարության զորությունը, ճանաչեմ հարության զորություն և նրա չարչարանքներին հաղորդ լինեմ և մահվան կերպարանք առնեմ, որպեսզի մեռելների հարությանը հասնեմ, մեռելների հարության հասնել, հասնել ինչի համար, որպեսզի այսօր ես և դու կարողանանք իսկապես շատ շատերին իսկապես կյանքի պատճառ դառնանք, կյանքի պատճառ, որտև ինքը չի ասում հենց այնպես, ասում է, որ դու այսօր օգտագործես այդ կյանքը, ասում է, որպեսզի դու այսօր Քրիստոսով բռնվես, ասում է, որպեսզի այսօր դու ապրես Քրիստոսի համար, ամեն։ Մեր ապրած կյանքը, մեր ամեն օրվա կյանքը իսկապես պետք է ցույց տա, մենք ու մենք հետևում։ Եթե այսօր մենք տկարություններ, դժվարություններ, մարդկային ինչ-որ խնդիրներ կան, սա չի նշանակում, որ օրինակ, դե մարդ ենք, հիմա շարունակենք այդ տկարությունը հետևել,
տկարությունից դուրս արի, որտեղ այդ տկարությունը քո համար չի։ Մարդ ենք, այո, կարող ենք սխալվել, բայց սա պատճառ չի, որ դու հարատևես այդ սխալիդ մեջ։ Հիսուսը որտեղ է։ Հա, Երուսաղեմ պետք է գնամ։ Այ որ Երուսաղեմ է, թամ է իր մանգաս տեղերով մանգամ, այ գերեզմանոցի մոտ էլ եթամ, չգիտեմ այդ գերեզմանոցն է թե չէ։ Հիսուսը հարություն առը ու քու համար ինքը ներկա է այստեղ։ Ու չի ասում հերու գնա կամ հորդանանում եթանք մկրտվենք։ Դեմ չեմ գնա։ Բայց պատկերացնում ես Հիսուսը ամենուրեք է։ Ինքը կյանք է, ինքը սեր է, ինքը տալիս է քեզ կյանք, աղբյուրը, աղբյուրը կյանքի, որ այսօր դու իրան հետևես, իրը հետևից գնաս, ու այդ պատխատու կյանքը դու ունենաս։ Ու երբ որ հարության այդ զորությունը դու հասկանաս, երբ որ փորձենք հասկանալ հարության զորությունը ինչ էր, ինքը քեզ կյանք տվեց։ Դու մեռածեր, դու պատկերացա դատապարտված ես մահվան։ Ու մեկը գալի ասում է՝ դու ազատ ես։ Դու կարաս դու զգաս։ Դու կընդունես դա։ Դժվար թե ես ընդունեմ։ Քեզ տանում եմ սպանելու արդեն դատավճիր կայացած է, ասում եմ գիտես ինչ, քո համար մեկը փող ա տվե, ազատ ես դու։ Կատակ եք անում։ Ու մեկ-մեկ իսկապես այս օրերին, երբ որ ուսում ես լուրջ Հիսուսի մասին պատմել ասել, կատակ եք անում, ասես լուրջ այսի։ Բայց իմացի մի բան, Հիսուս հարություն առը, քո համար, իմ համար, որ դու այսօր ազատ իսկապես կարողանաս շնչես ու արտաշնչես։ Տեր, ես շնորհակալ եմ, որ այսօր ես մայից հետո գիտեմ կյանք ունեմ։ Ամեն։ Մի վախեցի։ Համարցակ ասա։ Մայից հետո ես կյանք ունեմ, որովհետև գիտեմ ում եմ հավատացել։ Ամեն։ Եթե վախենում ես, այսօր այդ հարցերը կարաս լուծես։ Մի սպասի։ Ինչ որ մի հատ հարց պետք լինի, հələ կանչեք այս մեկին, ի՞նչ ա ելը, կանչեք, բան ունեմ ասելու։ Գնա իրա տուն հիմա, ձերը ոտը նորմալ է, ամեն ինչ նորմալ է, գնա այդ հարցերը լուծի։ Բայց իմացի մի բան, ասելով դու հարություն առած Քրիստոսի մասին ես պատմելու, որ Տերն է ինձ փոխե, եւ ես ուզում եմ որպեսի որևէ մի խնդիր մեկի հետ չունենամ։ Ամեն։ Շնորհակալ ենք Տիրոջից։ Իրա իսկապես թափած արյան համար, շնորհակալ ենք իրա սիրո համար, որ այսօր մենք նրա իսկապես սիրո պտուղներն ենք։ Ամեն։ Տեր օրհնի ամեն մեկիս։ Ամեն։